Պարսկերեն եւ թուրքերեն մի ամբողջ գրքեր կան այս կանանց մասին։ Երեխաների մեջ հայտնվում են նաեւ բազմաթիվ թուրք եւ քուրդ երեխաներ։ Անտեր, հիվանդ, այսպես հասկանանք, ասում են նրանց աշկերի արչեւ իրենց ծնողներին մորթել են, նատել մենք թողնենք գնանք։ Միանգամից մահմեդական անուն էր, առաջին կինն էր, որին պաշտոնական զենք գրելու թույլտվություն տվեց Ստալինը այն ժամանակ, որ գնում էր այնտեղ այսպես դնում էր, ասում էր հայերենը չմոռանաք։ Ես չգիտեմ օրինակ, իմ ողջ կյանքի ամենամեծ ֆոբիան ա եղել, այդպես էլ չկարողացա։ Օհո, ես մենք մեզ փրկելու է մեր սեփական պատմության, մեզ փրկելու ինքնաճանաչողությունը եւ փրկելու է պետական մանկապարտեզը։ Ամերիկացիները, անգլիացիները, թուրքերին գիտեք ինչ են արել, պատերազմի եւ խայտառակության միջև ընտրեցիք խայտառակությունը։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտել հետաքրքիր մարդկանց ու տաղանդավոր երեխաների, ապա միացեք մեր Patreon-ին ամսական ընդամենը $5։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է։ Եվ մեր հյուրն այսօր գրող Էդվարդ Մանվելյանն է, ում եւ սիրով ողջունում ենք, բարով եք եկել։ Բարև ձեզ։ Պարոն Մանվելյան, առիթը ձեր նոր գիրքն է։ Ձեր ճանաչողները վստահաբար գիտեն, որ սա հերթական նոր բացահայտումն է մեր հրաշք ազգի մասին։ Մի փոքր կարելի է մանրամասնել։ Սիրով, շնորհակալություն հրավերի համար, Արտակ ջան։ Նախորդ 3 գրքերը այսպես հավաքեցինք աշխարհով մեկ մեր ժողովրդի զավակների կենսագրականները, քիչ հայտնի կամ նույնիսկ ընդհանրապես անհայտ այսպես։ 4-րդ գիրքը այսպես թիմով մտածեցինք անակնկալի պես մի բան անել, չգիտեմ ինչքանով է ստացվել, հետո թրծողը կասի, որոշեցինք միայն հայուհիներին, կանանք։ Կանայք բնականաբար շատ են, բայց որոշեցինք էլի կենսագրականներ այսպես առանձնացնել, գտնելու համար նրանց, ում անունները երբևէ չեն հնչել, բայց երբ որ մենք հասանք կենսագրականներին, երբ որ կարդացինք, երբ որ հավաքեցինք, իմիջիայլոց էմոցիոնալ տեսակետից շատ այսպես հուզական ստացվեց աշխատանքը, որովհետև այդ ամիսների ընթացքում ինչքան որ խմբագրեցինք, ինչքան որ գտանք, ինչքան որ թարգմանեցինք, որովհետև այստեղ Եթե կարելի է ցույց տալ։ Հա, համեցիկ։ Այսպես։ Հա։ Այստեղ կերպարներ կան, ում կենսագրականները ստանալու համար մենք մեր խմբագրի հետ երևի թե ավել պակաս, այսպես հանկարծ, չգիտեմ, սխալ բան չասեմ, 10 օր, 12 օր, 13 օր, մինչև 2 շաբաթ աշխատել ենք պարսկերենից եւ թուրքերենից թարգմանելու համար։ Ուրեմն հետաքրքիր կերպարներ կան, պարսկերեն եւ թուրքերեն մի ամբողջ գրքեր կան այս կանանց մասին, գրքեր, կայքերում գտանք, պատահական գտանք։ Հայերեն այս Վիկիպեդիա կոչված հարթակում, իդեպ շատ ոչ վստահելի հարթակ է այդ Վիկիպեդիան, մենք դրանից չենք օգտվում։ Ամեն դեպքում 2-3 նախադասություն երևի թե որ այսպիսի կին ինչ-որ մի այսպիսի կին է եղել, апրել է Պարսկաստանում, այսպես ու վերջացավ։ Ծննդյան թիվն էլ սխալ էր գրված։ Հետո փորփրեցինք, գտանք, որ պարսկերենով մի ամբողջ գիրք էր նվիրված այս կնոջը, այս կինը համարվում է այսօրվա ժամանակակից Պարսկաստանի ժամանակակից կրթության հիմնադիրը, առաջին մանկապարտեզի հիմնադիրը, առաջին մանկապարտեզի։ Եվ զարմանալի է, երբ որ այս կնոջ կենսագրականը սկսեցինք այսպես կամաց հավաքել, պարզվեց, որ նրանից առաջ ուրիշ մի հայուհի էլի առաջին մանկապարտեզներն էր հիմնել Թեհրանում, բայց միայն հայ երեխաների համար։ Այսինքն այդ հայկինը հայ երեխաների համար մանկապարտեզ էր այսպես հիմնել, հետո այս հաջորդ կին արդեն, ում մասին մենք խոսել ենք գրքում, որոշեց, որ արդար չէ այսպես միայն հայերի համար եւ մահմեդական երեխաները սկսեցին այցելել առաջին մանկապարտեզը եւ տեսնես ինչ այսպես հարգանքի տուրք մատուցելով են խոսում այդ կնոջ մասին պարսիկները, ինչպես են նրան ներկայացնում, այսինքն Պարսկաստանի Մոնտեսորին, այսպես ասած, հա, ժամանակակից իրենց կրթության, բայց Հայաստանում էլ եմ ասում մեկ նախադասություն, այսպիսի մի կին կամ ապրել է կամ չի ապրել, չգիտեն, կամ Օսմանյան կայսրության տարածքում արտակ շատ սարսափելի ճակատագրերի հանդիպեցինք, սարսափելի ճակատագրեր, օրինակ ինձ ես ինքս էլ պիտի անկեղծ խոստովանեմ, էլի միշտ մտածել եմ, ասում եմ, լավ 1900
15 թիվ, դրանից առաջ 1890-ականների վերջը գիտեմ Համիդյան ջարդեր, դրանից առաջ էլ մի բան չէր, դրանից հետո հետաքրքիր է հայեր ինչու են մնացել Ստամբուլում, կոնկրետ։ Լավ, ի՞նչն էր ստիպում այս մարդկանց այդքանից հետո նույնիսկ մնացին, ապրեցին, արարեցին, նորից, այսինքն թվում էր թե պիտի փախնեին, էլի, այսինքն ես գոնե մտածում եմ հակասական էր շատ։ Ասում եմ, ինչի համար եք մնացել լավ։ Մի հատ էլ այդ մարդկանց այբուբենը ստեղծեցիք, տվեցիք իրանց հետո նորից առաջին դպրոցներ, հետո առաջին վիրաբույժներ, առաջին իրավաբաններ, այսպես։ Ու երբ որ հասանք այս կանանց ճակատագրերին, ես միանգամից փոխեցի իմ կարծիքը լրիվ հակառակը եւ հասկացա, այս կանայք ու մասին մենք խոսել ենք կոնկրետ Օսմանյան կայսրության տարածքում ապրող Համիդյան ջարդերից մինչև Մեծ Եղևն ընկած շրջանը եւ նրանցից շատերի անունները վստահաբար եմ ասում Հայաստանում չեն էլ լսել։ Գուցե գրական շրջանակները ինչ որ միտեղ գիտեն, ասենք լսել են, բայց չի շրջանառվել այս անունները, որովհետեւ նրանք հիմնականում գրողներ են եղել, ասենք, բայց մեր նպատակը չի եղել խոսել նրանց մասին իբրև, ասենք, ստեղծագործողների, գրողների, այլ գործի մասին եւ եկանք հասանք այդ պահին, երբ որ պատկերացնում ես տղամարդիկ, իրենք ամուսնացած են եղել, երեխաներ են ունեցել, տղամարդիկ ստիպելով փորձել են տանել կանանց Եղեռնից հետո, Համիդյան ջարդերից հետո։ Չգիտեմ նավով պիտի փախչեն, ինչ այսպես կանայք հրաժարվել են եւ սրա ամբողջ շեշտը դրված էր որբերին տիրություն անելու վրա, որովհետեւ որբերը մնացել էին մի հատ որբացել էին ծնողների կողմից, մի հատ էլ մնացել էին այսպես եւ չակերտավոր եւ առանց չակերտների անտեր ուղակի փողոցում։ Այդ ժամանակ առաքելական եկեղեցին այս կանանց հետ այդպիսի մի բան են կազմակերպում, որբահավաք էր կոչվում, փորձում են հավաքել երեխաներին եւ հետաքրիր է, որ այդ որբահավաքի այդ ընթացքում երեխաների մեջ հայտնվում են նաև բազմաթիվ թուրք եւ քուրդ երեխաներ։ Այսինքն փողոցներից այսպես հավաքելով գալիս են, որ երեխան մտածում են Եղեռնից հետո, բայց թուրքերի երեխաներ են լինում, մեջը քրդերի երեխաներ են լինում, բոլորին հավասար պահում են։ Եվ հենց այստեղ, որ նայում ես կոնկրետ անուններ չեմ ուզում տալ, ընթերցող հետո կարդա, երբ որ այսպես ընտանեկան վեճերի մեջ, որ ուզում են հեռանալ բան, այս կինն ասում է դու հիվանդանոցներ, որ փաթաններ մտել եք։ Տղամարդկանց չեմ ասում, ես կանանց եմ ասում է հայկին դու ինչ այսպես խղճով կամ ինչ բարոյական ու հոգեբանական, չգիտեմ ինչ ոնց ես դու թողնում գնաս ուր ես գնում։ Ասում է ես չեմ գնա, ես պիտի մնամ, ոնց որ իմ երեխաները այնպես էլ էս երեխան ոչ մեկը չունեին։ Անտեր, հիվանդ, այսպես հասկանում, ասում են նրանց աշկերի արչև իրենց ծնողներին մորթել են, մի հատ էլ մենք թողնենք գնանք, մի անգամից մահմեդականալու են, մահմեդականանալու են, ես չգիտեմ ինչ էր լինելու։ Հետո արդեն գալիս է մեր Մարթայան Հակոբը, ում մասին ես չեմ ուզում խոսել, մենք նախորդ գրքում ենք խոսել, որը ստեղծեց թուրքերենի այսպես ժամանակակից այբուբենը, հա։ Ու այսպես պատկերը ոնց որ թե ամբողջացավ, ես հասկացա, թե ինչ են արել այս կանայք առանց մեծ բառերի, ես վստահաբար ասում եմ, նրանք առասպելական կերպարներ են եղել։ Այս կանանց անունները հատիկ պիտի այսպես նկարներով ծանոթացնեին, դպրոցներում բերեին, ասեին դուք ճանաչում եք այս կանանց, դուք լսել եք նրանց մասին։ Նրանք նաև ֆեմինիստներ են եղել, այդտեղ պահերին, ասենք, պայքարել են կանանց իրավունքների համար։ Հետո այստեղից անցանք, գնացինք, հասանք Պարսկաստան, առաջին դպրոցներ, առաջին մանկապարտեզներ, առաջին վիրաբույժ, կին վիրաբույժ, որ չէին էլ ուզում բան տալ, հա, այդ ինչ էր կոչվում այլն, այդ լիցենզիա կոչված է։ Արտոնագիր չէին ուզում տալ, հա, ասում են ոնց թե կինը վիրաբույժ, բայց առաջին կին վիրաբույժն էր։ Հետո գնացինք, հասանք ԽՍՀՄ նախկին, այսպես կարելի ասել ԽՍՀՄ, այն ժամանակ նախկին չէր։ Արցախից ընտանիքը աքսորեցին Բաքու, Բաքվից աքսորեցին Ուզբեկստան, հա, ու այդ երեխան ծնվեց, հասնում են Ուզբեկստան, մի ուզբեկ է ուղղակի այսպես որ գնացքից իջնում են, կավեդ են բերում է գնացքից իջեցնում, ասում է հայդե, գնացիք դուք, մնում են ճանապարհի կեսին, ուր պիտի գնան, ինչ պիտի անեն այսպես։ Մի աղջիկ ունեն, կինն էլ հղի է արդեն, հա։ Ինչ-որ մի ուզբեկ է, այսպես երևի խղճին տալիս է, ասում է ես ձեզ տեղ կտամ, եկեք ու տանում է այդ աղավնաբունը։ Այդ ծերտերի մեջ ասում է, այս այն ունեցած աղավնաբնում պիտի ապրեք, Արցախցի այդ ընտանիքին։ Այդտեղ էլ
կինը արդեն երկրորդ անգամ այդպես լույս աշխարհ է բերում այդ աղջկան եւ այս աղջիկն էլ երևի թե չգիտեմ ամենաֆենոմենալ կերպարներից, ասենք ԽՍՀՄ-ի շրջանում իմիջիայլոց առաջին կինն էր, որին պաշտոնական զենք գրելու թույլտվություն տվեց Ստալինը այն ժամանակ, կապիտանի թե մայորի կոչում տվեցին Թամարա խանում։ Այս կինը դարձավ հանրահայտ այսպես երկչուհի ամբողջ աշխարհով պատտվում էր ու մահմեդական կանանց, այսպես ասած, իրավունքների պահապանը, ինչի համար ծայրահեղականները նրա հորը սպանեցին։ Երբ որ ինքը սկսեց արդեն երգեր պարել, ծայրահեղականներն ասեցին, մի քիչ հարիր չի, կնոջ էսպես դեմքը բացել ես, երեխան էսպես, այնպես, ու հորը սպանեցին, բայց այս կինը դարձավ այսպես հանրահայտ Թամարա խանում, ասենք որ Ուզբեկստանում ֆիլմեր են նկարել, չգիտեմ, այսպես հարյուրումի ֆիլմեր կան, չգիտեմ, գրքեր, բայց պետք նստել խոսել, թե Թամարա խանում մեզ ոչինչ չի ասում։ Ու երբ որ արդեն հարցազրույցներից մեկի ժամանակ ինքը խոստովանում է, ասում է ես խանում չեմ, ես Թամարա Պետրոսյանն եմ։ Պարզապես երբ որ արդեն պիտի Կրեմլը կարծեմ ինչ-որ հյուրախաղերի թե ուր պիտի գնային, ասեցին քեզ բեմական անուն է պետք, Պետրոսյանը չի աշխատելու այստեղ։ Թամարա Պետրոսյան Արցախից ասեցին չի աշխատելու այստեղ, խանումն էլ այդ միջին այսօր կնոջը դիմելու այդ հարգի ձևն էր, ոնց որ տիկին այսպես ասած, ասեց դե գոնե այսպես չարիքներից փոքրագույն խանումն էր ու դարձավ Թամարա խանում, բայց ինքը խոստովանում է, հետո ասում է ես Թամարա խանում չեմ, ես Թամարա Պետրոսյանն եմ։ Պարոն Մամիրյան, այսինքն հայուհիներ, որոնք չնայած իրենց դառը ճակատագրերին, ըստ էության լուսավորչական գործունեությամբ են զբաղվել եւ տարբեր երկրներում առաջադիմական բաներ են արել։ Դառնալով առանցքը։ Պարտադիր է եղել, Արտակ ջան, մենք օրինակ հիմա դուք մի քանի օրինակ ասեցիք, բայց ընդհանուր պատկերը, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչով են սնվելու ձեռք բերելով այս գիրքը, ես ուզում եմ ամբողջական տեսեք, հիմա ես ձեզ հարցնում եմ որտեղից կարող են ձեռք բերել։ Գրքերը մենք նախորդ անգամ էլ ասեցինք, հա, գրախանութներում չկան, ինչպես նախորդ երեքս, այլ միայն պատվերներով, հեռախոսահամարներով, եթե կարելի եթերում ես կասեմ, եթե չէ, մենք հետո կգրենք դուք։ Համեցեք հիմա էլ ասեք։ Հա, եթե կարող եք ասել, ուղղակի 096 99 62 62 կամ 098 90 63 78, այլ տարբերակ չկա, որևէ տեղ չի վաճառվում։ Եթե ինչ-որտեղ վաճառվում է, սա արդեն օրենքի խախտում է, որովհետև գիտեք, ինչպես է աշխատում օրենքը, գրախանութներում չկա։ Հետո հիմա մենք կրթված մարդիկ ենք, սովետական շրջան ենք անցել, բավական կարգին կրթություն ենք ստացել, սովետի ժամանակ կրթությունը շատ ուժեղ էր, ես բան չունեմ ասելու։ Հիմա ձեզ հարցնեմ, ասեմ Արտակ ջան, ով է հայկական սոխակ, աշխարհում են ասում հայկական սոխակ։ Գոհար Գասպարյան։ Հա տեսնում եք։ Մի ամբողջ աշխարհում գիտեն, չէ՞, եթե մենք ասում ենք հայկական սոխակ, մենք գիտենք Գոհար Գասպարյան, բայց մենք հայկական սոխակ ունեինք 1890 թվականին։ 1890 թվականին այս կնոջը արևելքի եւ հայկական սոխակ էին ասում։ Թամարային ասում էին արևելքի ծիծեռնակ, այս կնոջն ասում էին հայկական սոխակ, առաջին անգամ են այս կնոջը ասել հայկական սոխակ, առաջին հայ օպերային երգչուհին Նադեժդա Պապայան։ Այս կնոջ մասին մեր կարծեմ չեմ հիշում այս բանը Պապայան թե Պապյան։ Պապայան։ Հա, ինձ Հասմիկ Պապյանի գուցե։ Չէ։ Նադեժդա Պապայան բավականին դրամատիկ ողբերգական ճակատագիր ունեցավ, սպանեցին նրան, տակավին երիտասարդ, մի քանի կոպեկի համար այսպես ուղղակի, բայց երբ որ նայում ես, ասենք, այս կնոջ անցած ճանապարհը, ինչ բեմեր, ինչ, հետո գնացինք հասանք Ամերիկա։ Քեցի Բերբերյան, ասենք, այս անունը ես ինչ-որ մի տեղական չի սնկել էր, բայց երբ որ կարդացինք, ասենք, այն, չգիտեմ, էլ ասենք, այն աշխարհի հռչակավոր կոմպոզիտորները անձամբ այս կնոջ համար օպերաներ են գրել, ձոնել եւ գրել հատուկ նրա ձայնի համար, որ որևէ մեկը պիտի մոտ չգար սրան։ Հասկանում եք։ Ու երբ որ նայում ես, ասենք, Նադեժդա Պապայան Միլանի կոնսերվատորիա գնացում է Լասկալաներ, Փարիզի օպերաներ, ասում ես, ժողովուրդը նշանանակ Գոհար Գասպարյան չկար, բայց իհարկե Գոհար Գասպարյանը եկավ, ամենայն հարգանքով Գոհար Գասպարյանն է, բայց Նադեժդա Պապայանի այսպես կենսագրականը մնաց պատմության փոշուտակ հանճարեղ կերպար, հանճարեղ, կամ ասենք Սիրանուշի կյանքը, որ գիտես
դիվիզիաների բանակային կորպուսների աշխատանք է տարել Սիրանուշը։ Մենք փորձել ենք գրքում ցույց տալ ոչ թե ստեղծագործությունը, Սիրանուշը հայ բեմի, ասենք, չգիտեմ, դերասանուհին, այսպես կարելի ասել, ու ինքն է, բայց փորձել ենք կենսագրականներում ցույց տալ նրանց արած աշխատանք, այսինքն ինչ էր անում Սիրանուշը օգտագործելով բեմը, ինչպես էր հայերենը պրոպագանդելով փոխանցում, այսպես, ու որ գնում էր այնտեղ, այսպես դնում էր, ասում էր հայերենը չմոռանաք, ասում էր թատրոնը դա միակ տեղն է, որտեղ կարող ես հայերենը փոխանցել առանց վախենալու, որ քեզ դրա համար ինչ-որ սովետական միություն, բայց այսպես ճակատագրի բերումով չքավորության մեջ, հիվանդության մեջ մահացավ եւ էլի ճակատագրի բերումով Եգիպտոսում թաղվեց Երվանդոցյանի կողքին, որը մահացել էր էլի չքավորության մեջ։ Պարոն Մանվելյան, տեսեք, շատ երկար կարելի է խոսել, բայց մի քիչ էլ այսօրվա հետ զուգահեռները անցկացնենք։ Հիմա մարդիկ մեզ լսում են, ասում են շատ ապրեք, դուք հրաշալի գործ եք անում, բայց դա մեզ այսօրվա վիճակում ինչ է տալու, ինչ է ոնց է օգնելու այդ գիրքը։ Կարդացինք, պարտացանք, ինչ լավ ունեցել ենք, էլի ենք անցյալով։ Ինչ որ բան տալու է այս գիրքը մեզ այսօր, որ մեկը կասեր մուշկի գանք։ Շատ են ասում, այդ արտահայտությունը շատ են ասում։ Հա, լավ, հասկացանք, հիմա մենք այսօր, օրինակ այսօր մեկ ինձ առավոտ շուտ այսպես բարոյահոգեբանական վիճակը ոնց որ ստուգելու համար գրել էր տղաչանտուետի մեծամիտ տղա ես։ Շատ մեծամիտ ես, հասկացանք, բայց քո առածը ընդամենը ինֆորմացիա, հա իմացանք, անցավ գնաց։ Անդադ կասես մանկապարտեզ, մենք դրա ժամանակը չունենք։ Մենք հիմա այն վիճակում ենք, որ մենք իրավունք չունենք խոսելու այսպես տարածական մանկապարտեզ, այսինքն դարերի հաշվարկով իրավունք չունենք խոսելու, մենք պետք է խոսենք կոնկրետ։ Ինչ եք ուզում կոնկրետ, գնացեք, չգիտեմ, կատյուշա բերեք, գրադ բերեք, էս բերեք, տանեք լցնենք միտեղ, այսպես ասում եմ, պարոն, դու գիտես, որ սրանից 100-150 տարի առաջ, երբ որ ինպես մեկը, իսկ ինպես ես իմով չեմ, միլիոնավոր մարդիկ, ասենք մեր մեջ հազարավորներ անդադ փորձել են շեշտը դնել մի բանի վրա, որ սիրելի ժողովուրդ, ձեր աշխարհաքաղաքական դիրքը, ձեր ազգային, այսպես ասած, մտածելակերպը, այսպես հաշվի առնելով, ձեզ պետք է հիմնավոր կրթական բարեփոխումների լուրջ ծրագիր։ Սրա մասին խոսել են 100-150 տարի առաջ, բայց որովհետև Համիդյան ջարդեր էր, հետո Եղեռն էր, հետո չգիտեմ ինչ էր, հետո դրանից առաջ էր, հետո դրանից առաջ Շահ Աբասն էր, չգիտեմ, հա, ասենք 1600 թվականներ, միշտ հասարակությունը այսպես հակասել, ասել հիմա դրա ժամանակը չի։ Հիմա զենք, գնացել են զենքով հարցերը լուծել են կամ չեն լուծել, չգիտեմ, հետ են եկել տուն եւ նորից անցել են հին կյանքին։ Այսինքն 94 թվականին բավականին այսպես բարեհաջող մեզ համար, ասենք, հա, քաղաքական, այսպես աշխարհագրական առումներով մենք վերադարձանք տուն 94 թվականի մայիսի 8-ին։ Հետո մեզ տրվեց 30 տարի, այսպես ինչ տվեց, ֆորա տրվեց, այսպես ասեցին, ապրեք։ Ստեղծեք ձեր համակարգը։ Հա, ստեղծեք 30 տարի ժամանակ ունեք, մենք չգիտենք 30 տարի ունենք, թե չէ, բայց 30 տարի ձգվեց այդ ընթացքը։ Հետո պարզվեց, որ ում հետ մենք խնդիր ունենք, մեր եւ նրա միջև մի 7 հատ էլ սար կա, որ այդ սարերը մենք մեզանով ենք արել, հա, մեզնով ենք արել։ Միջև այս մարդը հանկարծ մի օր փորձի հետ գալիս ամեն ինչ էծեվի, 7 սար պիտի անցնի, 7 շրջան, չգիտեմ այսպես, մենք էլ 30 տարի եւ 7 սար ունենալով հանդերձ, ուղիղ 15 վայրկյանի մեջ տանուլ տվեցինք համ այդ սարերը, համ այդ ամեն ինչը, եւ ոչ միայն հետ չգնացինք այդ հին տակառին, որ գոնե տակառի մոտ, այդ տակառից էլ մի 200 կիլոմետր 300 դար հետ ընկանք։ 300 դար է, չէ, եթե պատմությանը նայենք, ես չգիտեմ, ասենք լենք թեմերն ու պարսկական փղերը հիմա կծիծաղեին մեր վրա, դիք ասենք տղեկ, մենք չկարողացանք անել այն, ինչ որ դուք արեցիք ձեր ձեռքով։ Հա, ասենք, ես չգիտեմ, հազարամյակներ այնտեղ փղերից ու չգիտեմ, ոչ ոք չէր մտել Արցախին։ Արցախցին, որ ապրում էր իր հողում, հանկարծ վերցեցիք ու տվեցիք սրան։ Հիմա ասում ես, եկեք գիրքը կարդանք, ասում եմ, կարդին Նադեժդա Պապան աշխարհի առաջին օպերան երգչուհին եւ ոնց է դրանով կարողացավ հետ բերել։ Ինչ ասենք, ես դի տանեմ Թուրքին, ասեմ, Արիստելը, տես մենք Նադեժդա Պապան ունենք։ Ասում եմ, լավ, հիմա հանկարծ համահայկական մոբիլիզացիա։ Օրենք ենք հանում, որ մենք շատ այսպես վտանգավոր գոտում ենք ապրում, կառավարությունը որոշել է բոլոր չափած տղամարդկանց զինել, օրինակ, օրենքով
Դուրը ծեծում են կամ գալիս եք տղեկ ջան, այս զենքը քեզ ամեն վարքյան ինչ որ խնդիր կարող է լինել։ Այդ խնդիրը մի 10 օր, 15 օր կամ մի ամիս հետո միջև հասնի մեզ, այդ բաժանած զենքով արդեն ամեն մեկ իր 4 հարևանին գնդակարած կլինի ամենակիչը։ Այսինքն այդ զենքը, որ բաժանեն մեզ մի 20 օր էլ ժամանակ տան, ասել սպասեք, հեսա խնդիրը գալիս է, միջև այդ խնդիրը գահստի, այդ զենքից մեզ ոչինչ չի մնա, մեկ։ Երկրորդ, այդ զենքը, որ բաժանեք այդ հասարակությանը, ես մեկին գիտեմ, որ ասում էր մաչակալի տակից ինչ-որ զենք մենք հանեք գնացեք։ Այս դեպքում այդ զենքերը տես մտցնել են մաչակալի տակ, ասեն ես ոչինչ չեմ տեսել, նичего не видел, ничего не знаю, այսպես մայա խատած կրայու։ Մեկը գալու է այդ ժամանակը, կռիվը կլինի թե պատահական կլինի թե ինչ կլինի, մեկը մի քիչ տոկոսն է, որ գնում է դրան, հասկանում ես Արտակ ջան, իսկ ավելի զորավոր ինքնապաշտպանողական եւ հարձակվողական զենք, քան գիտելիքն է, աշխարհում դեռ չեն ստեղծել։ Եվ ինքնապաշտպանողական եւ հարձակվողական, բայց գիտելիքը հասարակության ձեռքը ժողովրդի, հասարակություն չասենք, ժողովրդի ձեռքը տալուց առաջ, հիմա մենք որ տալիս ենք, հա, դու պիտի նախապատրաստես ժողովրդին, թե ինչպես օգտագործել այդ զենքը։ Ավելի առարկայական խոսենք, Քեթի Բերբերյանի մասին մարդը իմացավ, ի՞նչ է դա տալու, որ ինքը իր ազգից չզզվի, հակառակը հպարտանա։ Չէ, մեծ հաշվով այստեղ երկու ծայրահեղություն կա, Արտակ ջան։ Եթե մենք լողալ չգիտենք, ես չգիտեմ օրինակ, իմ ողջ կյանքի ամենամեծ ֆոբիան ա եղել, այդպես էլ չկարողացա։ Եթե ես լողալ չգիտեմ, ինչ տարբերություն ես խեղդվեմ 3 մետրանոց լողավազանում իմ տան դեմը, թե Մարիանյան Նիշվասկում 11 կիլոմետր 300 մետր, օրինակի համար։ Եթե ես ոտքերի ու շարժունակության խնդիր ունեմ, ասենք հավասարակշռություն, ինչ տարբերություն մեջքի վրա հետ կգնամ գետին, թե քիթբերանի վրա։ Այսինքն երկու ծայրեղություն կա։ Մեկը պաթոսը, տեսեք մենք։ Հիմա այսպես կարճ պիտի անդրադառնամ, բայց չեմ էլ ուզում անդրադառնալ, որովհետև հանկարծ ասենք այս երեխեքի ականջան գնի, ասեն ասում եք, ես ինչ ուժեղ ենք, որ մեզ անդրադառնում են, ինչ որ անծանոթ երեխեք են։ Ինձ ընկերներիցս մեկն էր ուղարկել, աչքիս ընկավ, այդպես ռիլներ են պատրաստում Facebook, Instagram, չգիտեմ, ինչպես հայտնի հայերի մասին խոսում են, իմիջիայլոց մոտից էլ եմ ինչ-որ բաներ տեսել, այսպես նկատել եմ, բայց չէ։ Ռիլներ են այսպես պատրաստում, իսկ դու գիտեիր ու բավականին ասենք այնց կոշտ կոպիտ փողոցը հայերենով են իրար հետ խոսում։ Այնպես էլ չի, ասենք, խոսում են, ու դու գիտեիր, որ Խանջան աղասին, ասենք, օրինակ, չգիտեմ, կամ ասենք, այսպես խոսում են, լավ են անում, մեծ հաշվով, ասենք, լավ, բայց ճանապարհը տեսնելը եւ ճանապարհը անցնելը հիմա 17-18 տարեկան տղան ու 45-50 տարեկան տղամարդը եթե կանգնեն բարձրահարկ շենքի կտուրին, հա, երկուսի առջև նույն տեսարանն է բացվելու։ Բայց այն 45-50 տարեկան տղամարդն արդեն ամեն անկյունները գիտի, ճանապարհը տեսնելը եւ անցնելը դրանք տարբեր բաներ են։ Գուցե դուք տեսնում եք նույնը ինչ որ ես, բայց ձեր փորձառությունը դեռ մնացել է ձեր մանկապարտեզի եւ դպրոցի արանքում։ Ձեր փորձառությունը ձեզ թույլ չի տալիս ճիշտ ներկայացնել գիտելիքը, այսինքն Աղասի Խանջյանը սովետը թալանում էր, բերում էր Հայաստան ներկառուցում։ Էմի չեմ ուզում մեկնաբանել, բայց մի անգամ տակը գրեցի, որ ասեցի տղեկ մի քիչ զգուշ եղեք, ամեն դեպքում մարդիկ կարդում են, էլի, ասենք ես չգիտեմ որտեղից եք վերցնում այս ինֆորմացիան, բայց Աղասի Խանջյանն ով էր սովետ քանդեր բերեր, ասենք Երևան կառուցել։ Սա այն Աղասի Խանջյանը, որ Ստալինի մի զանգով Գյուլբենկյան Գալուստին խայտարակ արեց, պատվազրկեց։ Խայտարակ արեց եւ սա այն Աղասի Խանջյանն էր, որ Ստալինին անձամբ դիմեց նամակով լուծարել հայ առաքելական եկեղեցին եւ չեղյալ անել կաթողիկոսի պաշտոնը։ Մյուս Ստալինն էր զարմացել նույնիսկ, ասում էր Աղասի, այս հա նույնիսկ Ստալինը զարմացավ, ասեց, այսինքն այս երեխեքը մենք այտենց կարողանում ենք ապշեցնել։ Տանում են պաթոսի ու վերջում էլ ասենք այդ ռիլի վերջում ասում է, բա ինչ էիք մտածում, ով եթե ոչ մենք, ավելի սարսափելի, ավելի կործանարար զենք, նույն գիտելիքն հասկանում եք, նույն գիտելիքն է,
Մեկի ձեռքին սա դառնում է վերլուծողական մի բան, մտածում ասենք, ասում կարդում ենք, ասենք ու այս Էդուարդ Մավելյանն էլ արտան կարդանք։ Նադեժդա պապա, երբ որ կարդում են 50-60 100 հոգի կպցնում են իրար, մի շերտն ասում է, էհե, եւ ինչ են արել Հայաստանում։ Մյուս շերտն ասում է, օհո, այս մենք այն երրորդ շերտը, քիչ, շատ քիչ շերտը, ասում է սիրելի հայեր, բա որ մենք էսեք, բա ինչի ենք ես։ Ինչու այս մարդը ինչի համար աշխատում, այս մարդը փորձում է ձեզ ցույց տալ, որ Գեր հզոր ֆենոմենալ անհասկանալի կարողություններ դուք թողել եք բոլորին բացի ձեզնից։ Ամբողջ շեշտը ցանում էր դրա համար հեղինակի խոսքը գրքի սկզբում վերջաբան նախաբան այսպես վերլուծողական, որ սիրելի ժողովուրդ պաթոսից չեք կշտացել։ Դուք 100, 110, 120 տարի գոռացիք հասնենք Սասուն մտնենք Վան, բայց ոչ միայն Սասուն ու Վան չմտաք, այն եղածնել վերցեցին գնացին։ Դուք նորից հետևից գոռում եք մի օր կտանք, սպանենք, ջարդենք, արյան հեղեղ չգիտեմ այսպես, հայ Ամերիկա, հայ Ֆրանսիա, հայ Թուրքիա, ասում եմ, այ ժողովուրդ ջան, բա ես ձեզ բացատրում եմ, ասում եմ, ձեր սեփական պոտենցիալը դուք օգտագործել չեք կարողանում մեկ, որովհետև եթե այս բոլորին, թե սովետական շրջանում, թե անկախ Հայաստանը առավել եւս ամերիկաներից, հնդկաստաններից, չգիտեմ, վերցնենք, բերենք Հայաստան, սրանցից ոչ մեկը չէր դառնալու այն ինչ որ դարձավ։ Հիմա ինչ եք առաջարկում, ծվրվենք աշխարհով մեկ։ Տեսեք, մեկն ասում է մենք ստեղծվել ենք հատուկ դրա համար, որ գնանք աշխարհի համար աղ դառնանք։ Ասում եթե դուք ստեղծվել եք, որ աշխարհի համար աղ դառնաք, բա ինչի եք նստել ձեր ճակատագրից բողոքում։ Ախր մեր հարևանները հələ տեսեք ինչ վատ տեղ են, այ ժողովուրդ ջան։ Սեփական պատմությունը իմացողի համար Հայաստանի աշխարհագրական դիրքը ոչ թե անեծք էր, այլ օրհնություն։ Պատկերացրեք Արտակ ջան, մենք ապրում ենք աշխարհների խաչմերուկում, ունենք զորավոր պոտենցիալ, զենքերը ստեղծել ես, ես անցյալ անգամ մենք խոսեցինք, չէ՞, ինչեր էին արել այստեղ, գեներալներ, գիտնականներ, բժիշկներ, չգիտեմ, այսպես ամեն ինչը որ խառնենք իրեն, ունեն այսպիսի զորավոր պոտենցիալ, ապրում են աշխարհի խաչմերուկում, բայց իրենց պոտենցիալը տվեցին ամերիկացուն, անգլիացուն, հնդիկին, նրան, խաչմերուկն էլ պարզվեց մենք այնքան փոքր ենք, որ փոխանակ օգտագործենք իշահ, եկեք երկու դուր դնենք, այս կողմից թող ամերիկացիները գան, այս կողմից թող ռուսները գան, որը շատ փող կտա այն էլ։ Անցյալ անգամ ես կարծեմ ասացի, պատկերացրեք հիմա երկրագնդի երեսին, ասենք ռեսուրսների խիստ պակաս չէ, արդեն կամաց, այսպես է։ Պատկերացրեք երկրագնդի երեսին մնացել է մենակ Սևանը, օրինակ համար, չգիտեմ։ Ամբողջ աշխարհում են Նեպալներից, Սինգապուրներից, ամերիկաներից, Մոզամբիկներից հանկարծ լսում են, որ անգլիացիներ, հրեաներ լսում են, որ աշխարհի երեսին միակ աղբյուրը մնացել է Հայաստանում։ Եվ պատկերացնում եք, չէ՞, պիտի բոլորը վազեն Հայաստան։ Այս հայերն էլ մտածում են, ասում են, արդեն սա բարձր մակարդակն է, ոչ թե հայերը, այլ նրանց ում մենք լծակներ ենք տալիս։ Մենք ենք տալիս այդ լծակները։ Եթե չենք էլ տալիս, թույլ ենք տալիս, որ նրանք հայտնվեն այդտեղ։ Այս մարդիկ էլ մտածում են, ասում են, այ աղբեր ջան, ինչև այդ Սևանից Վեդրո ջուրը վերցնենք, կեսը սրան տանք, կեսը նրան տանք։ Բերեք մի անգամից մի հատ լավ գին ասենք, այդ Սևանը մի անգամից տանք, ով շատ փող կտա նրան։ Ինչի՞ լինենք Վեդրո ծախենք, մեկը հնդիկին տանք, մեկը չգիտեմ սրան տանք, մեկը այսպես են մտածել հայերը։ Հայերը չեն մտածել, որ սա ասում են կառավարության մակարդակի, բայց այստեղ կա մեդալի երկրորդ երեսը։ Մարդիկ հայտնվում են բարձր պաշտոնների, հետո ժողովուրդը սկսում են բողոքել, ասենք, էսի ճարեցիք, էսիս, տո առաջինն էլ, տո երկրորդն էլ, տո 3+1 ֆորմատով, այսպես նայենք մեր անկախ Հայաստանի կառավարությունները, հա, 3+1 ֆորմատով։ Մեկը հետա գնում 90-ականներ, ասում է, դե Վանոյի թիվներ, Վանոն դե ցիտում են, մեկը գալիս է այս կողմ, մեկը անուններ չտանք, էլի։ Հետո սկսում են բողոքել, ասում են սիրելի ժողովուրդ, մարդիկ, որոնք հայտնվել են իշխանության այդ լծակներին, ձեր միջից են գնացել։ Նույն մշակույթի կրողներն են։ Եվ ձեզանից որևէ մեկը չի կարող Աստծով երթում ուտել մեղայասու, որ իրեն տանեն դնեն այնտեղ, ինքը կդառնա մի հատ, չգիտեմ, այսպես
Սա համընդհանուր մի մշակույթ կա, որը բերել է հասցել է այսօրվան, եւ սա եղել է այն պակասից, որ 100-150 200 տարի առաջ երբ որ ձեզ ասել են եկեք պետական մի մեխանիզմ մտածենք, որպեսզի կարողանանք ճիշտ դաստիարակել մեր երեխաներին մանկապարտեզում, ուղարկել դպրոց այնտեղ տարաճանաչություն, ուղարկել բուհ, ճիշտ մեխանիզմ մտածել, որովհետև այդ մեխանիզմը մտածելուց դեռևս 100-150 տարի հետո պիտի սերունդներ կրթվեին այսպես, որ կարողանանք ճիշտ ընտրություն անել։ Հա, բայց միշտ մեր մտել են մեր մեջ ու մեզ փորձել են պարակտել։ Օրինակ, գնանք Ռոմ, թե գնանք իր պարսիկների հետ։ Օրինակ գնանք թուրքերի հետ մտերմանանք աղբերություն անենք, թե վсё բոլշևիկների ոչը բռնենք։ Հիմա արևմուտք, թե Ռուսաստան, մարդիկ էլ կան ասում են Չինաստան maybe։ Պարոն Մամելյան, օրինակ սա հարցադրում չի, որը պետքա մեր միջից հանել ընդհանրապես, թե պետքա վсё հասկանանք ում տակ պարկենք։ Չէ, արտահայտությունը իհարկե սիրուն չի, դիվանագիտությունը ինքը ընդունված, ասենք, կարգ է, չէ՞, աշխարհի այսին մարդիկ գիտեն դիվանագիտությունն ինչ է, բայց դիվանագիտությունը ենթադրում է մանյովրների արվեստ, այսպես խուսավարելու, այսինքն դու պիտի կարողանաս ճիշտ ժամանակին ճիշտ։ Բայց ինչ չենք ճիշտացում, մենք էլ շախմատի աշխարհի չենք։ Չէ, բայց մեր մոտ չկա դիվանագիտություն։ Օրինակ ինձ որ անդադ ասում են Էդվարդ ջան, մեծ լսան ունեք, հետևորդներ ունեք, գրքեր մարդիկ գալիս են, ինչի երկրի վիճակի մասին, այսպես ասած, չեք խոսում, չեն հասկանում, որ սա ինձ երկրի վիճակի մասին է։ Ինչու քաղաքական, այսպես ոնց որ ասում են Հայաստանում քաղաքականությունը սումուել չէ, այսպես մարտեր առանց կանոնների։ Ես չեմ հասկանում, դա ինչ քաղաքականության մասին է խոսքը, այդտեղ մտնելու տեղ չկա, հասկանում եք, որովհետև գյումրեցիների ասած պազիգմ ժողովրդի մեջ 120-130 կուսակցություն ու չես հասկանում, բոլորը նույն բանն են գոռում, լար կամսարն էր ասում ժամանակին։ Ռամկավարներ, դաշնակներ, չգիտեմ, այսպես ասում, բոլորը միասին գոռում են ազատ անկախ Հայաստան, ասում են, ես էլ նստած մտածում եմ, ասում եմ, լավ, միևնույն բանը ասելու համար 4 կուսակցություններ ինչի համար է։ 4 ամենը։ Հիմա որ լեր կամսարին արություն տանք, ասենք վարպետ մի արի թես ինչ է կատարում այստեղ։ Այսքան կուսակցությունների մեջ բոլորի մեջ պարտադիր կա ժողովուրդ բառը, ազգ բառը, հայրենիք բառը, պարտադիր։ Անկախ բառը, հա, չգիտեմ, անկախ էս ինչ, ժողովուրդ էս ինչ, չգիտեմ, ազգային էս ինչ։ Բայց նայում ես, ասում ես, այ սիրելի հայր, պատկերացրեք բոլորը մի ավտոբուսի մեջ եք, հա։ Այդ ավտոբուսը այսպես բոլորով միասին դեմով, ընդդեմով, չգիտեմ, այսպես այդ ներսի այդ ձեր հավաքական այսպես կերպարը վստահել եք վարորդին, հա, վարորդը նստած, այդ վարորդը քշում է ուղիղ անդունդը։ Դուք տեսնում եք անդունդը եւ տեսնում եք, որ այդ վարորդը դիտավորյալ տանում է ձեզ անդունդը։ Բայց դուք վարորդին թողել եք։ Վարորդից այս կողմ այդ 120 ասենք կուսակցություններով իրար ով էր մեղավոր, ինչ էր, մեկ էլ դրսից կրակոց է լսվում Արտակ ջան։ Ասում են վարպետ կանգնի, ավտոբուսը կանգնեցրու, ավտոբուսը կանգնում է, ասում են հիմա տես ավտոբուսի մեջ ինչքան 18 տարեկան երեխա կա, բոլորը իջեք դուրս։ Դուք այս ավտոբուսը մի հատ sense շրջափակեք, տեսեք ով այնտեղից կրակում, մի հատ դրանց դեմն առեք, մինչև մենք շարունակենք այս ամեն ինչը ավտոբուսի ներսում, իսկ վարորդը շարունակի մեզ տանել դեպի անդունդը։ Այդ ընթացքում 18 տարեկան երեխեքից ոչ մեկ հետ չի գալիս, չի բարձրանում ավտոբուս։ Սրա մարզազմ, հասկանում եք, այստեղ ինչ քաղաքականության մասին է խոսքը։ Լավ, քաղաքականությունը թողնենք։ Հիմա այս մեր խաղաղասեր երիտասարդը ուզում է խաչմերուկ դարաշրջան բացի, բան, ասենք, հոռանում է, չի տենում էլի, այսինքն կամ չտենալու է տարի, որ Սիրիայի մտել են խաղաղասեր տղեկը թուրքական։ Հաթաթ գյուլելով գնում են ավելին, նկարում գցում են, որ ցույց տան, որ մենք ով ենք։ Դրանք հենց այդպես չեն նկարում։ Հիմա այստեղ ասպա դե հիմա ֆրանսիացին գցեց, ամերիկացին շանտեղ չի դնում, վենսի հետ հազիվ միջանցքում են մի բան փոփքերում։ Հետո ցարը չի պատասխանում, դե ինչ անի ես խեղճ տղեն։ Խեղճ հարիֆը ներողություն բառից համար տարածված ձևակերպում կա։ Հիմա խնդրեմը դեռ է այդ կառավարչի, թե խնդրեմը ընդհանրապես որ մեզ չեն սիրում, բայց եթե չեն սիրում, ինչու չեն սիրում։ Մի քիչ սիրեք էլի, ասում մի քիչ մերձավորներին սիրեք էլի։ Առաջին Նա մեզ ով է փրկելու, ով է մեր դաշնակիցը իրական։ Ես ասեմ պատմությունով ուղղակի։ Ես մեզ փրկելու է մեր սեփական պատմության, մեզ փրկելու է ինքնաճանաչողությունը եւ փրկելու է պետական մանկապարտեզը, պետական։ Հիմա այդ մարդն այսօր առօր գրել է ասում է, «Շպանկապարտեզ
քար, բետոն, չգիտեմ, այսպես շինարարություն, ասենք մանկապարտեզ մարդիկ մտածում են ինչ որ շենք կառուցենք, շենք կառուցելու շենքի մասին են խոսում։ Ոնց որ ասում ես եկեղեցի, մարդիկ գնում են շենքի, ասենք տաճարի, ասենք հիմա առաջին աշխարհամարտից հետո Թուրքիան շատ ծանր վիճակում էր եւ ոչ թե կայուն ծանր, այլ անկայուն ծանր վիճակում։ Մարդը ձեռքերը բարձրացրեց, իր պարտությունը ընդունեց, հա։ Անգլիացիները կանչեցին թուրքերի կառավարությանը, Հունաստանի այդ Մուդրոս կղզում, հա, գիտես, անգլիական նավի վրա բերեցին, ասեցին արի ստորագրի տղա ջան, ձեռքի հետ բարձրացավ եւ ասա որ զդայոմսու, հա, ոնց որ ասում են Վասիլի Ալիբաբաևիչը։ Թուրքերը գրեցին, ստորագրեցին, որ մենք պարտավորվում ենք զորքերը դուրս բերել Կիլիկիայից, եթե ոչ, անգլիացիները եւ ամերիկացիները, դաշնակիցները պարտավորվում են մտնել հենց Թուրքիայի տարածք եւ իրենց ուզածի պես, ասենք, այդ հարցերը կարգավորել։ Ասեցին դուրս եկեք։ Հայերին ու միջալից այդ Մուդրոսի պայմանագիրը հայերը այսպես խանդավառությամբ ընդունեցին, ասեցին, «Օ, տեսեք, ամերիկացիները, անգլիացիները թուրքերին գիտեք ինչ են արել», ասենք հիմա այսպեսի մի բան, որ ասենք հանկարծ մենք լսենք, հա, TV-ով, կասեն, «Ո տեսակ Պուտինը ոնց ստիպեց, Թրամփը ոնց ստիպեց, թուրքերը ինչ են ստորագրել»։ Թուրքերը դուրս չեկան Կիլիկիայից։ Հակառակը լրիվ ուրիշ բան արեցին, արդեն եղավ եւ որևէ դաշնակից զորք չմտավ այնտեղ։ Ֆրանսիացիները ճիշտ ժամանակին կարողացան սովետական շրջանի մուլտ ունեինք, հիշես, ասում են «Нашим деле главное вовремя смыться»։ Ժամանակին գտան, եկան, հա, ժամանակին դուրս եկան, ճիշտ ժամանակին, որովհետև Քեմալը եւ ֆրանսիական կառավարությունը արդեն ընդհանուր եզրեր գտան, սա արդեն եղերնից հետո, ընդհանուր եզրեր գտան, հա, եւ ընդհանուր եզրեր գտնելուց հետո Քեմալն ասեց, որպես բարեկամքի դրսևորում, պարոն Ֆրանսիա, կխնդրեի այդ հայկական կոչված լեգիոնը, որ մեզ շատ մեծ վնասներ տվեց առանց այդ լուծարեք։ Ֆրանսիացիները լուծարեցին հայկական լեգիոնը։ Որովհետև նայեցին, ինչ հայկական հարց։ Ինչ հայկական հարց, մինչև 1878 թվականը մենք ընդհանրապես հայկական հարցի մասին խոսք էլ չկար այդ Բերլինի։ Ու եղավ Օդենայի կոտորածը, ու եղավ 100,000։ Հասկանում եք, այստեղ հիմա կասեն ռուսները ասում են ժողովուրդ ջան։ Եթե գնանք ցարական Ռուսաստաններից պատտելով գանք, ընդամենը պատմություն է սա։ Եվ այդ Մուդրոսը ես ասում եմ միջև այդ Վիլսոնի այդ հայտնի թուղթը, այն ժամանակ էլ Վիլսոնի թուղթը գոյություն չունի, որ կապել են Վիլսոնի թուղթը։ Բախր դրանից առաջ պայմանագրեր կար։ Երբ որ անգլիացիները Չեմբերլենին ուղարկեցին բան, Մյունխեն, ասեցին մի գնացես այդ Հիտլերն ինչ ա ուզում էլ այսքան։ Ավստրիան վերցրել էր արդեն, անգլիացիները խառնվեցին իրար, ասեցին Չեմբերլենին ուղարկեցին, ասեցին գնացես Հիտլերն ինչ ա ուզում։ Ավստրիան վերցրել էր, Չեխոսլովակիայի, ասենք, այդ Սուդետների մարզը վերցրել էր Հիտլերը։ Չեմբերլենը հետ եկավ Մյունխենից, Մյունխենյան պայմանագիր գոյություն ունի, հա, բայց այսպես քաղաքական շրջանակներում պատմության մեջ ավելի շուտ ոչ թե քաղաքական կոչվում են Մյունխենյան դավաճանություն։ Ինչի համար, որովհետև ըստ այդ պայմանագրի անգլիացիները մեղմ ասած փուրը տվեցին Լեհաստանին։ Հիտլերին ասեցին ինչ ուզում ես արա։ Ստալինը պակտը ստորագրել էր չհարձակվելու պաշտպանության եւ Լեհաստանի, Պրիբալտիկային, Ֆինլանդիային, այսինքն ինքը Լիտվայի համար ստորագրել էր, որ ես քեզ կօգնեմ, Լատվիայի համար, Էստոնիայի համար, Ֆինլանդիայի, բայց մտավ։ Համ ինքը մտավ Լեհաստան, համ Ֆինլանդիա մտավ, ել չեմ ասում այդ Մերձբալտյան հանրապետություններ ուղակի բերեց, այսպես իրենով արեց, հա, երբ որ Չեմբերլենը հետ եկավ Անգլիա ու ներկայացրեց այս Մյունխենյան պայմանագիրը որպես հաղթանակ, այդտեղ Չերչիլի հայտնի արտահայտությունը կա, չէ, ասում է դուք պատերազմի եւ խայտառակության միջև ընտրեցիք խայտառակությունը, դրա համար կստանաք խայտառակ պատերազմ։ Այսինքն միևնույն է դուք պատերազմը ստանալու եք, բայց հիմա կստանաք խայտառակ պատերազմ։ Այդ Մյունխենյան այդ բանն էլ էլի շատ հետաքրքիր է, որ նայում ես այդ պայմանագրերին, խաղաղության պայմանագիր, աշխարհի երեսին որևէ խաղաղության պայմանագիր իր վերջնակետին չի հասել, չի եղել այդպես բան։ Գոյություն ուներ հավերժ, այսպես գերակա պետական շահ։ Թուրքերը կարողացան ֆրանսիացիների հետ խոսել, ասել, պարոն Ֆրանսիա, մի հայերին նայի, եկել մեզ նայել։ Հիմա Եվրոպայում Արտակ ջան, շաբաթը 1, 10 օրը 1, ասենք
խանութներ կան, սուպերմարկետներ կան, որ թուրքական ապրանքների օր կա, ասենք, այդ հսկայական Ֆրանսիայում այդ լայնածավալ գյուղատնտեսություն սպասում են ֆրանսիացիները 10 օրով, 15 օրով, որ թուրքական պանիր առնեն։ Այսինքն այդ թուրքերը կարողանում են այդտեղից պանիրը բերել, հասցնել Ֆրանսիա եւ վաճառել այնպիսի մի գնով, որ ֆրանսիացիները չարթեն իրար գնով, որ այդ պանիրից կարողանան շատ ընտիր պանիր, շատ համով պանիր։ Դա Հիմա որ ֆրանսիացիներն հարցերից ասես հայրը քեզ ինչ են տալիս, օրինակի համար, ասենք ինչ հետ են ասոցացնում Հայաստանը, ասենք Ազնավուրա, Մանուշյանը։ Չէ, մարդու մասին չի խոսքը, տնտեսություն, այսպես ասենք, չգիտեմ, կոնյակն էլ Ռուսաստանից ինքնում չէր ասում, չգիտեմ։ Դե կոնյակի են ասոցացնում, բայց իրանք են այդտեղ մշակում։ Դե կոնյակը հենց կոնյակի ռեգիոն, այդ կոնյակ անունը ֆրանսիական կոնյակի անունով է, հենց շամպայնը նույն, հա, շամպայնի անունով շամպայն էր, կոնյակի, Հայաստանում շամպայն, կոնյակ, այսպես կարելի ասել, ճիշտ է, մերն էր, բայց այդ անունները այսպես փոխառնված էին, որ Բայց ֆրանսիացուն կոնյակով մերն էլ չենք զարմացնել, էլի կներեք։ Չէ, ֆրանսիացուն ոչ գինով, ամենայն հարգանքով, ոչ գինով, ոչ շամպայնով, առավել եւս, ոչ էլ չգիտեմ կոնյակով հաստատ չեն զարմացնի։ Կան լավը գուցե, չգիտեմ, ես այդպես սիրահար չեմ, բայց չեմ կարծում թե կզարմացնեն։ Ասածս արտակ չեմ, որ պայմանագրերը չեն աշխատելու։ Պարոն Ավելյան, ավարտում ենք որպես ամփոփում, էլի, ինչ անել է, վերջո որն է ձեր որպես գրողի, որպես մտավորականի, մշակութային գործչի գլխավոր ուղերձը, եւ ձեր գրքով, եւ ձեր գրքի ասելիքով, եւ որպես մարդ քաղաքացի։ Դուք ունեք ձեր աուդիտորիան, ձեր լսարանը եւ ինչ անենք, լավ, վերջո հիմա այդ կարիքը բոլորս ունենք։ Մենք իսկապես ծանր վիճակում ենք եւ հոգեվոր ասելիքի ուղերձի կարիք կա այսօր։ Հիմա տեսեք, Արտակ ջան, եթե մենք դուրս են գալիս փողոց ու հորդառատ անձրև, հա, անձրևանոցը շատ անհրաժեշտ մի բան, բայց երբ որ անձրևը դադարում է, այդ անձրևանոցը դառնում է, չգիտեմ, ծանր մի բան, որ չես ուզում այդ քաշ տալ, մտածում ես միտեղ թողնես դա, հա, բայց անձրևի ժամանակ դա շատ կարևոր է։ Առաջին օրից, երբ որ սոցիալական ցանցերից այսպես անցանք արդեն գրքի մտադրության, անընդհատ թե YouTube-ի մեր ալիքով, թե Instagram-ով, թե չգիտեմ Telegram-ով, թե նույն Facebook-ում, նույն գրքերում, 4 գրքերում արդեն այդ ուղերձներով, նախաբաներով, վերջաբաներով փորձել ենք պահել այդ մի ուղերձը, որ սիրելի հայեր, ձեզնից առաջ, եթե ոչ առաջ կամ գոնե ձեր հետ, չգիտեմ, ասենք մարդկության սկզբնավորման մասին է խոսքը, աշխարհի եսին ապրել են շատ խելացի ժողովուրդներ, հույներ են ապրել, ասորիներ են ապրել, չգիտեմ, այսպես մենք չենք գծել տիեզերքի առանցքը, մենք չենք պահում, այսպես ասած, այդ ձգողականության ուժը մեր վրա չի, հասկանում եք, այսինքն այնպես չի, որ հայերն են, ասենք, հայերի հաշվին է երկրագունդը ապրում կամ չգիտեմ, չէ, խելացիներ կան բոլոր ազգերի մեջ, օրինակ, չգիտեմ, սերբերներ ենք, ելնենք գորային, ասենք, չգիտեմ, կամ Տեսլա ունենք, կամ նրանք ասեն մենք Դա Վինչի ունենք, կամ չգիտեմ, նրանք այսպես չի, այդ փոքր ազգի կոմպլեքս կար մեր մեջ ձևավորված, դա սա դեռևս են նախասովետական շատ նեղելուց եկավ այդպես այն Շահաբասի ժամանակներից, երբ որ անդադ նեղել, անդադ տեղահանումներ, եկավ այդ փոքր ազգի կոմպլեքսը, որ անդադ ուզում են գոռալ, որ տեսեք, մենք, ոնց որ մեր տեղը իմացեք, բայց որովհետև պատմությունը չգիտես դու չես էլ պատկերացնում, որ դու փոքր ազգ չես, եւ թվով, եւ առավել եւս ինտելեկտով եւ ուղեղով։ Միայն թե նորից եմ ասում, ճիշտ օգտագործելու դեպքում այս գիտելիքը, որ հիմա անգնում է այդ երիտասարդների ձեռքը, ինտերնետի տալ, ռիլներ, չգիտեմ, այսպես ոչ թե վերցնել տալ ժողովրդին ասել գերեքու կշտացեք, սա պաթոս է, ով եթե ոչ մենք կամ այն երկրորդ շերտը, հա, որ մեզ ինչ, այլ այն երրորդ շերտը, որ շատ քիչ է, այդ շերտի հետ աշխատելով կարողանալ կառուցել մի, այսպես ասած, համակարգային, ասեմ, ոնց ասեմ, չգիտեմ, այսպես մի սխեմա պիտի գծվել, որ սիրելի հայեր, երկարատև ժամանակահատվածով եթե վերցնենք, այսպես, հա, մեզ անհրաժեշտ է շտապ եւ շտապ ապամոնտաժել 100, 200, 300 տարվա կրթական համակարգը, ենթագիտակցորեն ապամոնտաժել, որ ռուսը կգա, ամերիկացին կգա, այսի կգա,
պատմության մեջ ոնց էլ փնտրեք գտնելու եք միտեղ, որտեղ անգլիացիները հասան եւ հայերին օգնեցին փրկվել եղեռնից, անգլիական նավերը, ամերիկական նավերը, հա, ռուսներն եկան եւ այսպես իշխան Դալգարուկին հասավ մեզ փրկեց այսպես։ Պատմությունը ինքը ճշգրիտ գիտություն չէ, բայց պետք է ապամոնտաժել այդ ամեն ինչը, բացել սեփական տոհմածառի պատմությունը կարդալ եւ հասկանալ մարդկության սկզբնավորման առաջին օրից մինչև այսօր հունական դիցաբանական այդ ատլանտների պես ամենածանր շրջաններում լուրջ առանցքային դեր ունեցող ժողովրդի զավակները, որոնք այնտեղ դարձան այսպես հռչակավոր մարդիկ, սեփական երկրում անգամ անունները չգիտեն։ Դուք ձեր տոհմածառը չեք ճանաչում, ձեզ ընդամենը պետք էր հաղորդ լինել ձեր տոհմածառին եւ հասկանալ նման պոտենցիալ ունեցող ժողովուրդը ոչ թե պիտի ռուսի, ամերիկացու, ֆրանսիացու դուրը ծեծեր դիվանագիտությունը մի կողմ, բոլորի հետ պետք էր այլ քո դուրը պիտի ծեծեին եւ դու որ գտնվում ես աշխարհի խաչմերուկներում, ոչ թե պիտի խաչմերուկը վաճառեր, որովհետեւ չես կարողանում պահես, այլ պիտի միլիարդ նրանից վերցնել, 20 միլիարդ նրանից 100 միլիարդ ասեր տղեկ այս դուրը պետքա ձեզ անցնելու համար մուծվեք։ Սա կոչվում էր գերակա պետական շահ, երբ որ ասեին ինչով մուծվենք, զենք չունենք, այս չունենք, այն չունենք, նորից բերեմ, ես ասում եմ տղեկ, ծանոթ եք ձեր տոհմածառին։ Այս 300-ներ, այս 400-ներ, գրադներ, մրադներ, չգիտեմ ժամանակին, տոչկա ու իգլա, չգիտեմ, այսպես ժամանակին մենք խոսել ենք, չէ՞, Անդրանիկ Տեր-Ստեփանյանի մասին, հոբ համակարգեր, Յոլյան համո, ատոմային միջուկային նախագծեր, այսպես Կիրակոս Մետաքսյան, չգիտեմ, Սամվել Քոչարյանց օրինակ Ալիխանյանների միջալուց կարճ ասեմ, շատ կարճ ասեմ, Արտակ ջան, սա ինձ համար էլ ասենք ուրեմն երբ որ Տրումենը այդ զենք օգտագործում է ճապոնացիների դեմ, հա, նոր ընտրված նախագահ էր Տրումենը, Ռուզվելտը Տրումենը գալիս է փողկապներ վաճառող բիզնեսմեններ, մարդը վշում ասում է, տղեկ այդ ատոմային ռումբերը գցեք, թող միանգամից պատերազմը վերջանա, բայց թաքնված ինչ-որ մեսիջ կար, որն ուղղված էր Ստալինին։ Եվ այդ բանի Պոտսդամի այդ կոնֆերանսի ժամանակ հենց Տրումենը Ստալինին ասում է, գիտես չէ, մենք արդեն մեր Մալիշը էին ասում այդ առաջին ատոմային զենքին, հա, Ստալինը գաղափար չուներ ինչի մասին է խոսքը։ Գիտեր ատոմային ռումբ, բայց չէին պատկերացնում դրա այդ ահավորությունն էլ, հետո երբ որ արդեն զեկուցում են, այսպես կանչում է, բերում է, Բերիային դնում են գլխավոր այսպես կուրատոր, ասում են դե շուտ արեք, արագացրեք, այդ ծրագիրը արագացրեք, ծրագիրը կար, բայց առաջ չէր գնում։ Ու Ստալինն ասում է, ում պիտի դնենք ղեկավար։ Բերյանն ասում է, դե մի խելացի տղա կա, Կուրչատովը շատ խելացի տղա է։ Կանչում են, բերում են, ներկայանում ասում է պրոֆեսոր Կուրչատով, ասում է պրոֆեսոր։ Այդ տղա ոչ պրոֆեսոր, ոնց որ ասում է բանակի հրամանատար էլի Եֆրեյտոր ամոթա։ Սովետական միջուկային զենքի, ասենք, նախագծի ղեկավար, շուտ պրոֆեսոր, ասում է շուտ է ստեղուն ակադեմիկոսի կոչում տվեք արագի մեջ, ասում է դե Կոբա ջան, ախր պիտի բան անենք, նիստի դնենք, ասում է դրեք շուտ, հաջորդ օրը դնում են նիստի, ակադեմիկոսներին հավաքում են, ասում են մեզ ակադեմիկոս է պետք արագի մեջ։ Ու գիտես, Արտակ, 2 ժամվա մեջ այդ ակադեմիկոսները միաբերան ակադեմիկոս են ընտրում Ալիխանյանը։ Կուրչատովը ասում է, հետո Բերյան գալիս է նորից մտնամանից, ասում է տղեկ, ոնց որ ճիշտ չհասկացա, ես չեմ ասում ով է ձեր միջի խելացին։ Ես ասում եմ, այստեղում շուտ ակադեմիկոսի կոչում։ Ակադեմիկոսներն ասեցին, Ալիխանյանի հեղինակությունն ու Կուրչատովինը մեկ չեն։ Ճիշտ է, խելացի մարդեր ուժեղ գիտնականներ բան չունեմ ասելու, բայց ամեն դեպքում հետո եկան արդեն Ալիխանյաններն այդ աշխատեցին մեր Կիրակոս Մետաքսյան, Սամվել Քոչարյան, Ավետիք Բուրնազյան, չգիտեմ, այսպես։ Հիմա ես ասում եմ, ժողովուրդ ջան, այս պոտենցիալը որ վերցնեիք, կարդայիք ձեր տոհմածառը ճանաչեիք, ոչ թե կընկնեիք ֆրանսիացիների, ամերիկացիների, ռուսների կամ չգիտեմ նրա դուրը, կնստեիք դրաները թևներ տեսես կծալայիք, ասեիք մեր հանքերը, այս հանքերը, որ սովետական միությունից հետո որպես օժիտ մնացին մեզ նվեր, արդեն անկախ էինք։ Ու ֆորմալ իհարկե, շատ ֆորմալ իհարկե։ Այս 3 հանքերով կամ 4 հանքերով 45 Սինգապուր կկառուցեինք։ Բայց ուղիղ մի տարի հետո ոչ մի բանը չկար արդեն։ Հիմա ես տուն եմ կառուցում, Արտակ ջան, ուզում եմ տուն կառուցել։ Պիտի սրա բաժանող նրա հայ-ռուս գազը։ Գնում ես հոսանք, գնում ես գազ, գազը մերը չի, հոսանքը մերը չի, գնում ես ջուրը մերը չի։
Իսկայն ես միշտ պիտի տամ միլիոն 200,000 պիտի տամ գազի բաժանորդ 250,000 օսանքի, որը տալիս ես իտալացուն, որը տալիս ես ֆրանսիացուն, որը տալիս ես ասենք չունենք, ոչինչ չունենք։ Շատ ալտրուիստ ազգենք, այտենց բաժանվել ենք, ծրվել ենք աշխարհով, զարգացրել ենք աշխարհը, հիմա էլ մերն ենք տալիս ասում։ Դե ախր գիտես մառազն ինչու՞մ է, վիոլան ջուրը Ֆրանսիայից չի բերել, չէ՞։ Մեր ջուրն է, չէ՞։ Բայց մենք մեր ջուրը առնում ենք վիոլայից եւ դրա համար վճարում ենք 250,000 դրամ որպես բաժանորդ։ Եվ որևէ զեղչ, եթե գոնե սրանից մի 7-10 տարի առաջ գոնե ինչ-որ ֆորմալ կերպով աշխատում էր, հա, որ գրպանից հետ կաներ, կասեր մարտական խաչ, մարտական ուղի, ասենք վիրավոր ազատամարտիկ, այսպես հիմա անցավ այդ շրջանել, ոչինչ չի պետք։ Պարոն Մամելյան, շնորհակալություն ձեզ հետաքրքիր մեկնաբանության, ձեր տեսակետների եւ ձեր արված աշխատանքի համար։ Միշտ հաճելի է հյուրընկալել եւ լսել նորություններ մեր մասին։ Շնորհակալություն, բարեկամներ, սա Live Armenia YouTube-յան ալիքն էր, որի հյուրն այսօր գրող Էդուարդ Մանվելյանն էր։ Շնորհակալ ենք նաեւ ձեզ հարցազրույցը դիտելու եւ մեր ալիքին բաժանորդագրվելու համար։